Գեղարքունիքի մարզպետն աշխատանքային այցով եղավ ճամբարակի տարածաշրջանում, հանդուրժողականության դաս Գավառի պետական համալսարանում։ Գավառը հավակնում է երիտասարդական մայրաքաղաք դառնալու։ Եթերում Գեղամա օրլրատվականն է այսօր 23-ն է նոյեմբերի օրը շաբաթ բարի երեկո։ Մարզի համայնքներում եւ բնակավայրերում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող սուբվենցիոն ծրագրերի գործընթացին ծանոթանալու նպատակով նոյեմբերի 21-ին Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը աշխատանքային հերթական այցով եղավ Շողակաթ համայնքի Դրախտիկ եւ Աղբերգ բնակավայրերում։ Ապա այցելեց Ճամբարակ համայնք, հանդիպում ունեցավ նաեւ Ճամբարակի առողջության կենտրոնի բուժանձնակազմի եւ արտվաշենցիների հետ։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը Շողակաթ խոշորացված համայնքի Դրախտիկ բնակավայրում դիտարկեց սուբվենցիոն ծրագրերի ընթացքը։ Այս տարի Դրախտիկում իրականացվել են սուբվենցիոն 3 ծրագիր՝ լուսավորության ցանցի, խմելու ջրատարի ներքին և արտաքին ցանցերի և գազատարի կառուցում։ Նոյեմբերի 22-ի դրությամբ ավարտված են գրեթե բոլոր աշխատանքները, իսկ գազը տնտեսություններին կմատակարարվի առաջիկա 1-2 շաբաթների ընթացքում։ Ընդհանուր առմամբ Դրախտիկում սուբվենցիոն ծրագրերի համար ներդրվել է շուրջ 42 միլիոն դրամ, որի 65%-ը ներդրել է կառավարությունը, 35%-ը Շողակաթի համայնքապետարանը։ Աղբերգ բնակավայրում այս տարի իրականացվել են սուբվենցիոն 2 ծրագիր՝ խմելու ջրատարի ներքին և լուսավորության ցանցերի կառուցում։ 2 ծրագիրն էլ ավարտվել են։ Աղբերգում այս տարի կառավարության կողմից իրականացվող գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի շրջանակներում ձեռք է բերվել գյուղտեխնիկա, որի համար կառավարության, համայնքապետարանի և Արոտ օգտագործողների ընկերության համաֆինանսավորմամբ ներդրվել է շուրջ 75 միլիոն դրամ։ Բնակավայրում արոտների ջրարբիացման համար ներդրվել է շուրջ 38 միլիոն դրամ։ Ընդհանուր կարող եմ գնահատել, որ արված աշխատանքները նորմալ են, իհարկե որոշակի թերություններ կան եւ դիտարկումներ արեցինք, եւ նաեւ շինարարներին մենք պարբերաբար խնդրում հորդորում ենք հնարավորինս արագացնել շինարարության ընթացքը, որտեղ ժամանակի առումով կարող ենք խնդիրներ ունենալ և մինչև տարվա վերջ պետք է բոլոր ծրագրերը ավարտենք։ Աղբերգում Գնել Սանոսյանն այցելեց նաև տեղի միջնակարգ դպրոց, ծանոթացավ շենքային պայմաններին, ուսումնական պարապմունքների ընթացքին։ Դպրոցի շենքն անբարեկարգ է, դասասենյակներում նորմալ ջերմաստիճան ապահովելու համար չկան բավարար պայմաններ։ Եվ Աղբերգի դպրոցում, և հատկապես Դրախտիկի դպրոցում ջերմաստիճան լրջագույն խնդիրներ ունենք, և վաղ իմ հանձնարարության մեր համապատասխան վարչություններից մասնագետներ կգան մեկ անգամ ևս դիտարկելու, ինչ հնարավորություններ ունենք, և երկուսում էլ կփորձենք որոշակի կարգով խնդիրները լուծել, մի դեպքում ջերուցման, մի դեպքում պատուաների հետ կապված։ Իհարկե դպրոցները վթարային վիճակում են գտնվում, մեծածավալ շինարարություն անելը նպատակահարմար չի, և միջանկյալ լուծումները պետք գտնել մինչև նոր շենքերի կառուցում։ Մարզպետն այնուհետև այցելեց Ճամբարակ համայնք, որտեղ ծանոթացավ սուբվենցիոն ծրագրերի ընթացքին։ Այստեղ այս տարի հաստատվել են սուբվենցիոն 17 ծրագիր, որոնց մի մասն ավարտված է, մի մասը գտնվում է ընթացքի մեջ կամ ավարտական փուլում։ Սուբվենցիոն ծրագրերի ընդհանուր արժեքը կազմել է 256 միլիոն դրամ, որից Ճամբարակի համայնքապետարանի ներդրումը կազմել է 93 միլիոն դրամ։ Մարզպետն այցելեց նաև Ճամբարակի առողջության կենտրոն, տնօրենի և բուժանձնակազմի հետ քննարկելով աշխատանքային ընթացիկ հարցեր։ Այցի ավարտին Գնել Սանոսյանն հանդիպեց Արծվաշեն համայնքի բնակիչներին, նրանց հետ քննարկելով Արծվաշենցի ներքին տեղահանված ընտանիքերին փոխհատուցում տրամադրելու հարցի լուծման հնարավորությունները և տարբերակները։ Ասմիկ Շահբազյան, Խոսրով Խելղացյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ 2019 թվականն Արաբական Միացյալ Էմիրություններում հռչակվել է հանդուրժողականության տարի։ Տարվա շրջանակներում իրականացվող միջոցառումները դառնում են սիրո և հանդուրժողականության ուղերձ ամբողջ աշխարհին։ Հանդուրժողականության դաս է անցկացվել նաև Գավառի պետական համալսարանում։ Արաբական Միացյալ Էմիրություններում 2019 թվականը հռչակվել է հանդուրժողականության տարի, որի շրջանակներում իրականացվող միջոցառումներից մեկը կայացավ Գավառի պետական համալսարանում։ Հոկտեմբերի 22-ին համալսարանը հյուրընկալեց Հայաստանի Հանրապետությունում Արաբական Միացյալ Էմիրությունների արտակարգ և լիազոր դեսպան նորին գերազանցություն Մուհամմեդ Իսա Ալ-Զահաբին և դեսպանության առաջին քարտուղար Ահլամ Ռաշիդ Ալ-Սալամին։ Գավառի պետական համալսարանի ռեկտոր Ռուզան Նահակոբյանը ողջունելով հյուրերին անդրադարձավ Հայաստանի
եւ Արաբական Միացյալ Էմիրությունների միջև բարեկամական եւ համագործակցային կապերով, նշելով, որ կան պատմական բոլոր հիմքերը այդ հարաբերություններն ավելի ամրապնդելու եւ սերտացնելու։ Ռուսան Նահակոբյանը խոսեց նաև 1995 թվականին ընդունված հանդուրժողականության սկզբունքների հռչակագրի մասին, ներկայացնելով դրա հիմնական դրույթները։ Ինչու որոշեցին 1995 թվականին տոլերանտության միջազգային օր հայտարարել աշխատել։ Որովհետև անասելի մեծ ռիսկեր է պարունակում հումանիտար ճգնաժամը։ Սիրո, բարեկամեցողության, հանդուրժողականության միմյանց լսել չկարողանալու պակասը։ Եթե հանդուրժողականությունը որպես արժեք չդրվի միջանձնային և միջազգային հարաբերությունների հիմքում, ապա վտանգված է անգամ մարդկության խաղաղ գոյացությունը։ Երջանիկ լինել են արաբերի միայն սիրո հանդուրժողականության պայմաններում։ Ու ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Արաբական Միացյալ Էմիրություններում հայկական եկեղեցիների գործնության համար եւ ինչպես ծառներ, արմատներ, ավանդույթներ, անցյալ, ներկա եւ ապագա, այնպես էլ մեր Սուրբ Աստծո տաճարները տարբեր տեղերում տարբեր ժողովուրդների ազգային պետությունների հովանու ներքո գալիս է խոսելու մեկ միասնական տան երկիր մոլորակի մասին։ Նորին գերազանցություն Մուհամեդ Իսա Ալ-Զահաբին լսարանին հակիրճ ներկայացրեց տարբեր երկրներում 27 տարվա իր աշխատանքային գործունեությունը, նշելով մշակույթների եւ ավանդույթների մեծ տարբերությունների մասին, որ նկատել է այդ տարիներին։ Սակայն ձեր երկրում ես նկատել եմ, որ տարբեր ոչինչ չկա։ Ձեր երկիրը քաղաքակրթության պատմության երկիր է, անվտանգության երկիր է։ Սա վկայություն է ոչ միայն իմ, այլ նաև Հայաստան այցելող Էմիրացի զբոսաշրջիկների կողմից։ Արաբական Միացյալ Էմիրություններում հանդուրժողականության հիմնասյուները, սկզբունքներն ու ընդհանուր գաղափարախոսությունը հանդուրժողականության դասի տեսքով ներկայացրեց դեսպանության առաջին քարտուղար Ահլամ Ռաշիդ Ալ-Սալամին։ Նրա դասախոսությունը լրացված էր Արաբական Միացյալ Էմիրությունների հիմնադիր Շեխ Զայեդ Իբն Սուլթան Ալ-Նահյանի հանդուրժողականության, սիրո եւ բարեկամության մասին մտքերով, թվարկելով հանդուրժողականության տարվա շրջանակներում իրականացված միջոցառումները, բանախոսն անդրադարձավ նաեւ Հռոմի Ֆրանցիսկոս Պապի Էմիրություններ կատարած IT եւ մարդասիրական եղբայրության փաստաթղթի ստորագրմանը։ Հանդուրժողականության տարվա նպատակներին անդրադառնալիս մենք պետք է նշենք, որ խաղաղությունն ու հանդուրժողականությունը շատ կարևոր գործոն են միջազգային, միջկրոնական տարբերությունները քողարկելու եւ խաղաղ կյանքն ավելի բարելավելու առումով։ Հանդուրժողականության տարվա շրջանակներում մի շարք նախաձեռնություններ են իրականացվել, մի շարք օրենքներ են ընդունվել, ինչպես նաեւ Սիրբանի Յաս կղզում հայտնաբերվել է վանք հնագիտական գտածոներով ու մի քանի կենտրոններ են բացվել ի նպաստ հանդուրժողականության տարածման։ 2017 թվականին նորին գերազանցություն Շեխ Մուհամեդ Իբն Ալ-Մուկտումը Դուբայի ջրանցքի հետիոտնային անցումն անվանակոչել է հանդուրժողականության կամուրջ։ Մոսուլի եկեղեցիների վերականգնումը ևս այն ծրագրերից է, որ Էմիրություններն իրականացնում է ի նշան Իրաքի քրիստոնյա համայնքի նկատմամբ ունեցած համակրանքի։ Դասախոսության ավարտին համասարանի դասախոսներն ու ուսանողները հնարավորություն ունեցան իրենց հուզող հարցերն ուղղելու դեսպանին։ Դրանց պատասխաններում նորին գերազանցություն Մուհամեդ Իսա Ալ-Զահաբին կոչ արեց ուսանողներին լինել պատասխանատու անձնային աճի եւ հայրենիքի զարգացման նկատմամբ։ Այն ուսանողը, ով կամք չունի, չի հաջողի, եթե չի նայում ապագային, չի հաջողի, եւ եթե որևէ նորարար գաղափար չի արտահայտում, հաջողության չի հասնի, եթե չի ծառայում իր երկրին անկեղծորեն, չի հաջողի, եթե ինչ-որ բան չանես իշխ քո երկրի, չես հաջողի։ Ի նշան Գավառի պետական համալսարանի հետ բարեկամության հաստատման եւ համագործակցության նորին գերազանցություն Մուհամեդ Իսա Ալ-Զահաբին տեղեկացրեց, որ Հայաստանում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանատունը լավագույն ուսանող ճանաչված Կարեն Մաստոյանին որպես խրախուսանք գործուղելու է Միացյալ Էմիրությունների բարձր տեխնոլոգիաների համալսարան։ Անահիտ Կարեյան, Տիգրան Հովակիմյան, Գավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Արդեն երկրորդ անգամ Գավառը Հայաստանի Հանրապետության երիտասարդական մայրաքաղաք մրցույթի հայտ է ներկայացրել։ Քաղաքը հյուրընկալել էր մրցույթի փորձագիտական խմբին, որը ցանոթացել էր տեղի երիտասարդական կառույցներին, դրանց գործունեությանը, քաղաքի հասարակական, սոցիալական, մշակութային ու կրթական հնարավորություններին։ Գավառը մեկն է Հայաստանի այն 5 քաղաքներից, որոնք հավակնում են 2020 թվականի երիտասարդական մայրաքաղաք ճանաչվելու։ Նոյեմբերի 19-ին քաղաքը հյուրընկալեց Հայաստանի Հանրապետության 2020 թվականի երիտասարդական մայրաքաղաք մրցույթի կազմ կոմիտեին և փորձագետներին,
Նրանց ընդունեց եւ մրցույթի անցկացման սկզբունքների մասին զրուցեց Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը։ Այնուհետև հյուրերը շրջեցին Գավառ քաղաքում եւ դիտեցին Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկ թատրոնի ճեվասրահում բացված ցուցադրությունները, որ ներկայացնում էին 12 կազմակերպությունների եւ անհատ երիտասարդների գործունեությունը։ Արդեն դահլիճում պաշտոնական արարողությամբ բացվեց քաղաքում առկա կազմակերպությունների եւ անհատների ծավալած աշխատանքների շնորհանդեսը։ Փորձագետներին ու քաղաքի ամենատարբեր ոլորտի ներկայացուցիչներին ողջունեց եւ բարի ընթացք մաղթեց Գեհարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Բարթև Վարդապետ Բարսեղյանը։ Մեզ համար մեծ ուրախություն եւ գոհունակության զգացում է պարգևում գտնվելու այստեղ այս երիտասարդների միջավայրում։ Եվ շրջելու քիչ առաջ միջանցքում մեր երիտասարդների կողմից պատրաստված հուշանվերների ստեղծագործությունների միջավայրում եւ այդ միջավայրի մեջ զգալու իսկապես մեր Գավառի երիտասարդության ոգին, ճաշակը, հայրենասիրությունը, եկեղեցասիրությունը եւ այդ ամենը մեզ ջերմ զգացումներ են պարգևում եւ հույս ու լավատեսություն են ներշնչում մեր ազգի մեր ապագայի նկատմամբ։ Այս նախաձեռնությունը, որ հանդես է բերվում տեղական իշխանությունների կողմից, եւ այս նախաձեռնության պատասխանատուն մեր սիրելի Գրիգորը, որ ցուցաբերում է հենց դրա վկայությունն է։ Այս քաղաքում շատ մեծ համախմբվածություն կա։ Քաղաքը պատվով է տանում մարզկենտրոնի դերը, եւ հիմա եղածը գնահատելու ավելի մեծ թափ հավաքելու ժամանակահատված է, ասաց Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը ողջույնի խոսքում։ Քաղաքում տարբեր տեսակի եւ մարզում տարբեր տեսակի միջոցառումներին, պետական լայնամասշտաբ, հասարակական, փառատոնային եւ այլն, հստակ շատ մեծ դեր է խաղում երիտասարդությունը։ Իսկ դրում է այս հայտը ներկայացնելով, մենք կարող ենք մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել մեր երիտասարդներին իրենց աշխատանքի համար, իրենց ցուցաբերած ջանքի եռանդի համար եւ ավելի կարող ենք ողջունել նրանց եւ նրանց օրինակով շատ երիտասարդների կարող ենք վարակել եւ ամենակարևորը ասել, որ սիրելի երիտասարդներ, մնացեք այստեղ, ապրեք, արարեք այստեղ մայր հայրենիքում եւ այս երիտասարդ քաղաք ճանաչվելու հանգամանքը կարող է լրացուցիչ լավ խթան հանդիսանալ։ Փորձագետներին ամենայն մանրամասնությամբ ներկայացվեցին տեղական ինքնակառավարման մարմիններում երիտասարդների ներգրավվածության ցուցանիշներն ու նրանց միջոցով իրականացվող ծրագրերն ու միջոցառումները, հիմնավորելով Հայաստանի Հանրապետության 2020 թվականի երիտասարդական մայրաքաղաք մրցույթին ներկայացված հայտը, Գեղարե կրթամշակութային երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Գավառ համայնքի ավականու անդամ Գրիգոր Դաշտյանը նշեց, որ չնայած 2017 թվականին չհաջողվեց դառնալ երիտասարդական մայրաքաղաք, սակայն աշխատանքները կանգ չառան, այլ ծավալվեցին նոր թափով։ Այս ընթացքում կատարված աշխատանքները հնարավորություն են տվել առավել մրցակցային հայտ ներկայացնելու։ Շատ շնորհակալություն ենք հայտնում Գավառ համայնքին, Գեղարքունիքի մարզպետարանին, որովհետև առանց այս կարուսների համագործակցության երիտասարդական որը նախաձեռնություն կյանքի կոչվել չէր կարող։ Քիչ հետո մենք արդեն ըստ բնագավառների ենք բաժանել մեր ներկայացումները, դուք կհամոզվեք, որ անցած տարիների ընթացքում Գավառում բավականին մեծ աշխատանք է տարբեր երիտասարդների հետ եւ ամենակարևորը երիտասարդների ներգրավվածությամբ եւ մասնակցությամբ։ Քաղաքում գործող հասարակական, կրթական, մշակութային ու երիտասարդական կազմակերպությունները շնորհանդեսների ձևաչափով ցույց տվեցին իրենց կատարած աշխատանքները, ներկայացնելով նախորդ տարիների հետ համեմատական տվյալներ։ Շնորհանդեսներն ուղեկցվեցին քաղաքի մշակութային հաստատությունների սաների ելույթներով։ Վիլյամ Սարոյանի հանճարը ստեղծագործության բեմականացմամբ ներկայացավ Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնը։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, ԳԵՀԱՄԱ օր։ ԳԵՀԱՄԱ օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։